Հայաստանում գործերը վատացան, Սևանը դարավ Սևծով, ռուսները շատացան, բա, նենը լողանում են։ Տանջվածքներով հրուս աղջիքները։ А чего вы боитесь? Ինչ արժի մի կրուգը? Մի ռոպե? Ինչքան ա տևում? Մի ռոպե։ Հա? Ժիլետ տալիս եք? Այո, անպայման։ Մինիմալն 5 ռոպե։ Մեկնու մեկը նստում ա, թե։ Почем свечи? 100 грамм один. Это освещенные свечи? Да. Я тебе чему мыль, надо бачу, а мы на перешли. Апер! Ай, апер! Инч кана? Мома? Ха. Чем грамм? Ну, раз мы и харур драм. Ты сал драм, а вес чем надо чарки? Ха, я так вам и раз. Ну, не надо. Бац, хастачка, бери вам. Хастачка. Просто это хирахичка. Եմ անում պատարակ են անում, սա մոմերը վարել են։ Սա ինչ քար ա։ Ես էլ ան լուսնակար։ Ինչ արժի։ Ինչ լավն ա։ Իսկ գիշերը լույս տալիս ա։ Տարբեր են հա գույները։ Իսկ քարը։ Չէ, ես չեմ կարա, ոտքս ցավում ա։ Իսկ սա ինչ արժի։ Ես խնձոր ինչ սիրուն ա, ես ով ա սարքոն։ Շոտ սիրուն ա։ Իսկ ես բույը։ Հա, հիմնական մեսանք 5000 են։ Իսկ ես քարերը որ տեղից ա, ես ինա ասում էր, որ Սևանից ա։ Լջի մեջից ա։ Բախի ա լուսնակար, որ լուսց չի տալի։ Ճիշտ ա։ Նոր սենս նայում ես, գույները փոխում ա։ Սիրուն ա։ Էս ինչ արժեր։ 3000։ Լեոպարդը 3000։ Ու շատ է դրսիր ա։ Իսկ էս դանակները ինչ արժի։ 1000, 2000, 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
Մի խոսքով, ժողովուրդ ջան, Facebook-ով կարող եք Ռուզաննա Փադևոսյան փնտրել նկարչուհի, ձեր նկարը ինչ ձևի նկար է։ Հենց ինքս ինձ բխած։ Ահա, այսպես։ Եվ դիտնեք։ Ինչի՞։ Կներեք, սա հանրային վայր է։ Բայց էսի մեկ ոչ մեկի գացի հայատի մեջ ես նկարի ասի ֆոտո եմ այս սիրուն բանկերը։ Չէ, սիրուն չի քույր ջան։ Այդ որ դուք ագրեսիվ եկաք, արդեն մի բան են չէ։ Չէ, հաճելի չի, որ գալիս ես, դու ասես վերցնես ֆոտո ես։ 1000 հայկա, 1000 մենակ դու ոնց ես լրագրողական ինչ որ նյութի փան։ Բայց ես ինձ լրագրող եմ։ Փոքրիկ կոնֆլիկտ ստեղծեց։ Այնտեղի կինը լուսնակար չի, չի վաճառվում։ Մի խոսքով ապակիներ են, ինչ են երևի գետնի տակից հանում են։ Եվ ամբողջը գրավել են այստեղ։ Ապի
Նայ, այս գեղեցիկ գլխաշորը իմ ընկերունները ասում են, ինչա, ինչ եք ասում, պրոստին, մրոստին։ Բարև ձեզ, սիրելի։ Հիմա մենք թեքվում ենք դանդաղ։ Ցավոք սրտի այստեղ էվտրոֆիկացիայի ամբողջ պատկերը մենք տեսնում ենք և թափանցիկ չի ջուրը։ Բայց ինչքան վատա չէ, այս մի երկու վարկյանում ինչքան զիբիլ զարկեցին, հերիք չի կանալիզացիայի ջուրն ա գալիս, հլա ուտելիքն են, երեխաներին ասում են քցի, իրանք է քցում են, չգիտեմ, տեսնենք կարելը դեպի լիճը գնալ, մի փոքր նկարենք, քանի որ քաղաքում ահավոր շոգ է, դրա համար էլ այսքան շատ են լցվել, այն կողմը ծովագյուղն ա, ահա, շատ լավ տեղ գտա, որ կարելի ա նկարել։ Տեսեք, միև նույն ա, այստեղ էլ ա կանաչ, կապուտակ Սևանը շուտապույտ պետք ա փրկել, այն ծովագյուղն ա, այն ապնել շորժանը, սինց ընդհանուր վերցնենք, արևը շատ ուժեղ ա, բայց քամին են քան զով ա, ոնց որ բնական օթորակիչ լինի, ես չեմ տեսնում ինչ եմ նկարում, քանի որ արևը, ես կարծում եմ լավ կլինի ամենը, շատ գեղեցիկ են է ամպերը, ջրի ձենը ինչքան գեղեցիկ ա, այն բանից վերտալյոտ թռնում ա, այդ որորները Սևանի, հիմնականում նստատեղերը որ կան, այսպիսի նստարաններ այն մոտ են, ընկերների հետ վաղուց էինք ուզում գալ Սևանի սիգ ուտել, նստեցինք բացի խորովածից, նաև վերցրեցինք ձկան քաբաբ, ձկան տոլմա խաղողի թփով, շատ համով էր ամեն ինչը, բայց հիմա որ նայում եմ իմ լրագրողական աչքը, ահ շատ նկատողություններ ա տեսնում, այնտեղ օրինակ պլաստիկ ցելաֆոնի ավելի շատ ինչ-որ մասնիկ ա լողում, այնտեղ էր նայում ես շշեր են, իրանք նույն տեղն են, ուրեմն այնտեղ կա ձկնորսական որևիցե սարք, այսինքն կարա ցանց լինի, կարա լինի խեցգետնա, որսիչ թելով կապած, որտեվ անթատ նայում էի, նույն տեղն ա մնում, չի գալի ես կողմ, ուրեմն հաստատ դրել են, ու շատ հավանական ա, որ հենց մոտակայքի ռեստորաններն են դնում, ուզում եք նկարեմ, եթե կարելի ա, չչարտվի, որորները ցավալին ինչա, որ այս ճահճացումը, որը գիտական լեզվով էվտրոֆիկացիա է կոչվում, հիմնականում պատճառը այս
ռեստորաններն են, բնակավայրերը, որոնք հաստացի ջրահեռացման համակարգ չունեն։ Եվ ամբողջ կեղտը, նաև զուգարանների եւ այլն, ու ոչ միայն զուգարանը, պատկերացրեք ինչքան հեղուկ է, քիմիական հեղուկ է լցվում Սևանա լիճը։ Հետևանքն է սա է լինում։ Հայո, կարող եք ասել, որ նաև գլոբալ տաքացումը, բայց մենք ոչինչ չենք անում, որպեսզի Սևանի ջուրը պահպանենք մաքուր եւ հունը բարձրանա, այլ ոչ թե նվազի։ Իսկապես շատ-շատ անհրաժեշտ է Մանավան Տարարատյան դաշտավայրում եւ հատկապես Երևանում զգացվում է այդ գլոբալ տաքացման հետևանքները, որը մենք ունեցանք, օրինակ, անցած տարի 46 աստիճան թթվածնի քաղց պակաս։ Ես անընդհատ նշում եմ, որ երբ որ գնում ենք աշտարակ, կներեք մի վարկյան, երբ որ գնում ենք աշտարակ, արդեն օթակոնե կարողանում ես շնչես եւ տարբերությունը հասկանում ես։ Լավ, առայժմ այսքանը։ Բաժանորդագրվեք, հավանության նշանը դրեք եւ հետաքրքիր տեսագրումներ կտեսնեք։ Ամենայն դեպս հիմա ինտերնետի դարն է եւ մենք պետք է նաեւ զարգացնենք ինտերնետում հետաքրքիր ալիքներ, հետաքրքիր տեղեկատվական էջեր ունենալու։ Stay tuned.